այնուամենայնիվ մարդկանց ինքը, հա, նման կերպ է արտահայտում, եւ զուգահեռ իրականացնում կրթվել է, նորաձև է արշավը։ Նախ ես տեղյակ չեմ, որ նման դատական հայց կամ որևիցե բան չկա, ես դրա մասին տեղեկություններ չունեմ։ Երկրորդը, այսօրվա մեդիա դաշտի եւ ցանցերի, սոցցանցերի տենց բացի թողի իրավիճակում ես համարում եմ, որ յուրաքանչյուր մարդ, նաեւ հրապարակային մարդ ազատ է արձագանքել այն ձևով, ինչ ձևով որ ուզում է, եւ կարծում եմ, որ այն համեմատականներ ինչ որ անցկացնելը անցյալի հետ կապված անտեղին են, որովհետեւ նախ եւ առաջ անցյալում որևիցե մեկի կնոջ, չեմ ասում երկրի ղեկավարի կնոջ, եւ որևիցե մեկի կնոջ մասին մի լրագրողից սկսած իրենց տենց դուխով հիմա բլոգեր եւ քաղաքական գործիչ անվանող մարդկանցով վերջացրած հələ փորձեին մի հատ մի տառ էս կողմ են կողմ բանեն գրեին, այնքան կծեծեին, էշին քեռի կասեր, այնքան կծեծեր։ Այսօր որևիցե մեկ թող շողիկ, այլ կներես, ես քո հետ լրիվ համաձայն եմ, դու աշխարհի ամենաճիշտն ես, բայց ես եմ հիմա խոսում։ Եվս մեկ անգամ ընդհատեցիր, էլ ընդհանրապես քո հետ չեմ խոսի։ Եվ այն այո, իրավական երկիր է, եւ այն իրավիճակում, երբ որ ինչ-որ մեկը մտածում է, որ իրան ինչ-որ մեկը վիրավորել է, այդ թվում այն մարդիկ, ում մասին դուք ասեցիք, թող դիմեն դատարան իմ կամ Տիկին Հակոբյանի դեմ։ Ինքը ինչու չի դիմում դատարան, պարոն Սիմոնյան։ Ես արդեն դրան պատասխանել եմ։ Ամբիոնից հայհոյանք հնչեցնելն էլ է, ուղղակի տեսակետ հայտնելու հարց ու հեռուստադիտողը, հա, այդ ուղիղ եթերով թեկուզ նայող մարդիկ պետք է դատի տան, օրինակ Արսեն Թորոսյանին կամ Լևոն Քոչարյանին, որ իրենք ստիպված են լինում լսել այն, ինչը չպետք է լսեն խորհրդարանական երկրի ամբիոնից, հա, ասեն ժողովի։ Նախ եւ առաջ այդ ամենը սկսվեց նրանից, որ ձեր նշած մարդը, Քոչարյանի փոքր տղան, որոշեց սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնել ազգային ժողովի դահլիճում, չնայած նրան, որ այնտեղ կային կանգնած կանայք, կան հղի պատգամավորներ ունենք, մենք հղի կանայք ունենք, պատգամավորներ ունենք, եւ եթեր կա, վերջացնեմ, հա, եւ հնչեցրեց սեռական բնույթի հայհոյանքներ։ Դրան ի պատասխան ասվել է, որ այն ամեն ինչ, ինչ որ հնչեցվել է, վերաբերելի է նաև ձեզ, եւ դա ձեզ է վերաբերվում, եթե դուք նման բան եք ձեզ թույլ տալիս։ Ինչ վերաբերում է քաղաքացիներին, ես կարծում եմ քաղաքացիները իրենց գնահատականը կտան, եւ ես ձեզ վստահեցնում եմ, նաև քաղաքական գնահատականը չի դադարելու այս դահլիճում հնչել, եւ այն ինչ որ պարոն Քոչարյանի փոքր տղան իրեն թույլ է տվել, պետք է քաղաքական առնվազն հետևանք ունենա եւ ունենալու է, դրա մեջ որևիցե մեկը չկասկածի։ Նա ձեզ զգուշացրել է, ասել է, եթե շփոթելու լինի, դուք բարձր եք նստած, զգուշ եղեք, որովհետև ավելի ցավոտ կլինի ձեզ ամբիոնից։ Գիտեք, ստեղ խնդիրը ինչումն է կայանում, պետք է հասկանանք ով է նա, ով է նա։ Բացի հայտնի երգչուհու ամուսին լինելու եւ մարդասպան, չընտրված, կոռումպացված երկրի ղեկավարի տղա լինելու, ինքը ով է, ուզում հասկանամ։ Քաղաքական գործիչ է։ Օրինակ, տեսեք, Սեյրան Օհանյանի պարագայում այդ մարդը ունի ինչ-որ ռազմական անցած ուղի, հա, Արծվիկ Մինասյանի պարագայում քաղաքական գործիչ է, որը ունի մեծ անցած ճանապարհ։ Ով է նա։ Ոչ մեկ։ Նա ոչ մեկ է։ Նա, ասեցի, հայտնի երգչուհու ամուսին է, իր ամենամեծ ձեռքբերումներից մեկը, անձնական ձեռքբերումը դա է, երկրորդ ձեռքբերումը դա այն է, որ ինքը ինչ-որ մեկի տղան է։ Երբ որ ինքը կգիտակցի, թե ինքը ով է, նոր կկարողանա հոխորտալ ազգային ժողովի փոխոսնակի ուղղությամբ, ազգային ժողովի պատգամավորների ուղղությամբ, էլ չեմ ասում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի ուղղությամբ։ Տեսեք, ես բավականին սուր եմ խոսում հաճախ եւ բավականին կտրուկ գնահատականներ եմ ինձ թույլ տալի, բայց ես երբևիցե ասելով, որ Ռոբերտ Քոչարյանը հանցագործ է, ասելով, որ ինքը մարդասպան է իմ համար, ես գիծ կա չեմ անցնում։ Ես ինձ թույլ չեմ տալի ասեմ, որ չասեմ ինչ, նույնիսկ օրինակ չբերեմ, որտեվ կա գիծ, որտեղ եթե ես դա այդ գիծը անցնում եմ, այդտեղ ես եմ դառնում ավելի վատ իրավիճակում։ Ինքը անփորձ ջահել է, որը որ, ասեցի, միակ առավելությունը ունի։ Ու իր տեղը, իրան իմ գործընկերները, ես երկրում չէի, 4-5 օր աստեղ էի, նիստերի էր գալիս, գալիս էր այգում նստած էի սրճանում, անցնում էր, տենց 4-5 օր աստեղ էի, բան չէր ասում, բան չէր ասում, հենց ես տեղ չէ, եկավ ելույթ ունեցավ, բայց գալու է, չէ՞ դահլիճ, բայց հուսամ ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մի բան, քաղաքականից բացի ոչ մի բան, ես իրանց մակարդակին չեմ, ես ոչ մարդասպան եմ, ոչ ինչ-որ մեկին դուրս ամբիոնից ներքև շպրտող եմ, ես այն մարդն եմ, որը կանոնները, այո, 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 ասել եմ ու նորից եմ ասում, ով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստերը խաթարի, ես իրան դուրս կբերեմ ու դուրս կշպրտեմ նիստերի դահլիճից, բայց դա չի նշանակում, որ այդ արտահայտությունը, այդ գողականի, այդ ինչ որ բանի, ասում եմ, ես գիտեմ ես ով եմ, ես իմ անցած ճանապարհը ունեմ, հա ջան։ Լևոն Քոչարյանը ձեզ գողական է գնում այժմ։ Լսի, ինքը ոչ մի ձև չի գնում ու ոչ մի ձև չի կարա գնա։ Ես ասեցի, ինքը կարա քոչարյանական գնա, ինքը քոչարյանական էլ գնում է ու սաղ կյանք քոչարյանական էլ գնալու է։ Ինքը ուրիշ բանի ունակ չի։ Նույնիսկ հայերեն խոսալուց խնդիր ունի այդ մարդը, ինչ ունեմ ես իր հետ խոսալու։ Ասում եք գծեր կան, որ չեմ, հա, անցնում, բայց դուք մի այնպիսի գիծ եք անցել։ Օրինակ, թքել եք քաղաքացու վրա, դրանից այն կողմ էլ ինչ պետք է լինի։ Ես ներողություն եմ խնդրում։ Նախ ես չեմ հասկանում, ձեզ թվում է, որ դուք ամեն անգամ էդի որ ասում եք, ես տենց պետք է ամեն անգամ նույն ֆրազը կրկնեմ։ Ես այդ մարդուց ներողություն եմ խնդրել հրապարակային։ Ես դա արել եմ։ Ես դա արել եմ տարիներ շարունակ իմ նկատմամբ ատելության եւ հարձակումների, վիրավորանքների իմ ընտանիքի անդամի ներկայությամբ ինձ վիրավորելու ընդառաջ։ Ու այն անեկդոտը ես իզուր չպատմեցի, երբ որ Լևոն Քոչարյանը ստեղ գլուխ էր գովում ու դեմքի մկաններով էր խաղում հորը նմանակելով, որ ինքը սաղ կյանք արդարանալու է եւ իրա նկատմամբ այդ ամեն ինչը նրա պատճառով է, որ ինքը այն մարդու տղան է, որը որ ինքը կա։ Ես իմ արածի համար ներողություն եմ խնդրել։ Ես անցել եմ ճանապարհ, ես դրա մասին խոսում եմ բացեբաց, ես դրա հետ կապված խնդիր չունեմ։ Դե որ լսեք, երբ որ ես քաղաքական գործունեությամբ էի զբաղվում, երբ որ ես քաղաքական գործունեությամբ էի զբաղվում, շատ ու շատ մականունավորներ կային այս շենքում, շատ ու շատ։ Նույնիսկ այդ ժամանակահատվածում մենք ելույթների մեջ, գրառումների մեջ այդ մականունները, բաները չէինք օգտագործում։ Էլ չեմ ասում, ասենք հրապարակային լկտիանալ, իսկ ինքը լկտիացել է, իսկ դրա պատասխանը լինելու է միանշանակ, միանշանակ, եւ ոչ միայն իրան, եւ մնացած այն բոլորին, ովքեր իրանց նման թույլ կտան։ Չէ, ասում եմ, որ ազգային ժողովի նիստերի դահլիճում ամեն ինչ ունենալու է իր հետևանքը, որովհետեւ ազգային ժողովի նիստերի բան խանգարում տեղի չի կարող անել։ Դա օրենքով սահմանված է, դա իմ ցանկությունը չի։ Ես որ ասում եմ, ես դուրս կշպրտեմ, ես որ նկատի չունեմ, որ ես տենց ինչ որ ուժեղ գողական տղա եմ, հեսա գալու եմ, սենց բռնեմ ու տանեմ դուրս շպրտեմ, հələ վերջում եմ մի հատ էլ հայհոյեմ։ Ես նկատի ունեմ, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով սահմանված կարգ կա, որ կարող է հեռացվել դահլիճից, դե կարող է հեռացվել, բայց երբ որ այդ ժամանակ գոռում, ղժում են, դու ով ես եւ այլը եւ այլը, ասենք վերջի ամենաձևով իրանց պահում են, բնական է ձևակերպումը վերաբերում է դրան, բայց դուք երբևիցե տեսել եք, որ ես ինչ որ մի պարագայում, լսի, հարցազրույցս նայել ես, ես դրան պատասխանել եմ հարցազրույցում եւ համարում եմ, որ այն թեժ պարլամենտը, որը որ մենք 2021 թվականին ունեցանք, եւ այսօր ես շատ մեծ հաջողությամբ իմ աշխատանքը կատարել եմ, շատ մեծ հաջողությամբ, որտեւ հենց իրանց նպատակը ստեղ թեժացնել էր ու հիմա էլ է դա նպատակը, որովհետեւ օրակարգ չկա։ Հələ տեսեք, տեսեք, խնդիրը գիտեք ինչումն է, տեսեք ինչից ենք խոսում, հա? Ինչից ենք խոսում։ Ինչից ենք խոսում։ Խոսում ենք վիրավորանքներից, սեռական բնույթի վիրավորանքներից, խոսում ենք իրար վիրավորելուց, իրար պիտակավորելուց, կոռուպցիայից։ Բա ի՞նչն է իրանց օրակարգը։ Կրկնում եմ, հարց եմ տալի, խնդրում եմ ձեզ, խնդրում եմ, գնացեք, երբ որ տեսնեք ընդդիմադիր լրագրողին, հարցրեք, ասեք, հարգելիներս, այն օրակարգը, որով որ դուք եկաք պարլամենտ, ո՞րն է այնուամենայնիվ, անցավ տարուկես, ո՞րն է։ Բա ինչի իմպիչմենտի գործընթացին չեն միանում, թող միանան։ Ես այդտեղ սատարում եմ։ Ոնց։ Ախ, թող իրանք միանան, ցույց տան, որ իրանք կան։ Ես այդ առումով ես շատ համարում եմ, որ թող միանան։ Բա ինչի են հիմա իրանք իրար, այսպես ասած, գզվռտոցների մեջ ընկել։ Դե երկու վարկած կա։ Վարկած կա, որ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մեջ այնուամենայնիվ չի կարող ռեալ գզվռտոց լինի, որտեվ իրանք երկվորյակներ են քաղաքական։ Եւ երկրորդ տարբերակը այն է, որ փորձում են իրարից, այսպես ասած, բան տանել, համակիրներ տանել, որպեսզի գալիք ընտրությունների ժամանակ ավելի շատ ձայն հավաքեն, որտեվ իրանց ընտրողների դաշտը, զանգվածը նույնն է։ Եւ էս է պատճառը։ Ռոբերտ Քոչարյանին դուք տեսնում եք ձեզ որպես մրցակից, որովհետև վերջին շրջանում իշխանության բոլոր ելույթները, հարցազրույցները նվիրված է Ռոբերտ Քոչարյանին եւ միտումնավոր կերպով անընդհատ Ռոբերտ Քոչարյանի շուրջ այսպես ատելության մթնոլորտ է ձևավորվում։ Մրցակից եք տեսնում իրեն Ռոբերտ կոնկրետ։ Քոչարյանի շուրջ ատելության մթնոլորտ կա առաջի օրվանից, երբ որ ինքը դառել է երկրի ղեկավար, այդ օպերացիա Կալցոներով, հոկտեմբերի 27-ներով, մարտի 1-երով։ Երկրորդ, ես Ռոբերտ Քոչարյանին տեսնում եմ միայն բանտում։ Խնդրեմ։ Կլինի։ Ստեղ եմ, ես հարգելիս, ես իհարկե մեր որոշումը չի միանշանակ։ Ես վստահ եմ, որ կլինի բանտում, որտեղ ես հավատում եմ մեր արդարադատությանը, որտեղ ես արդարադատության հետևողը, այդ արդարադատության մեջ բարեփոխումներ անողները մեկը ես եմ, եւ ես հավատում եմ այն արդար Դե գիտես ինչ անենք։ Հիմա ինչ որ մեկը ժամկետ է դրել, բայց դու պատկերացնում ես քննիչները այն ժամանակի, քննիչների մակարդակով ապացույցներ են վերացրել։ Քննիչները, որոնք հիմա հետախուզման մեջ են գտնվում, ապացույց են վերացրել, հասկանում ես, ու ասել, որ դրա, ասենք 7 տարի է անցել, էլ կարող է մի 5 տարի էլ անցնի, բայց ես վստահ եմ, որ արդարադատությունը հասնելը, ես նյարդային եմ արձագանքում, որովհետև ես կարծում եմ, որ մենք խոսում ենք բաներից, որոնք որ ակնհայտ են բոլորի համար։ Եվ ես մտածում եմ, որ ձեզ էլ է ակնհայտ։ Ես հարցազրույցը անպայման կնայեմ, մինչև հիմա չեմ նայել, որովհետև հյուր ունեմ, տեսակ հյուր ունեմ, հյուրի հետ է եւ հյուրը դեռ շենքում է, եւ իր հետ սրճարանում նստած էի, եւ հարցազրույցը խոստանում եմ անպայման կնայեմ, դրան կարձագանքեմ, դրա մասին կգրեմ այն ամեն ինչ, ինչ որ ես մտածում եմ, ինչպես արել եմ միշտ ու անելու եմ միշտ, արել եմ մինչև իշխանություն դառնալը, արել եմ մինչև անվտանգության աշխատակիցներ ունենալը, եւ նույնիսկ դեպք ա եղել, որ ինձ վիրավորել են, հետո դրանից հետո այդ մարդու քիթն ա կոտրվել։ Ես դա արել եմ մինչև անվտանգության աշխատակից ունենալը։ Եւ չունե, չէ, Հովհաննես Մովսիսյանն էր կողքս, ուրիշ մարդ չկար։ Եթե Հովհաննես Մովսիսյանը անվտանգության աշխատակից է, այն էլ ջղայնացել եմ, նեղացել եմ իրանից, որտեվ շատ տենց չէր մասնակցում այդ ամեն ինչին, ուղղակի բաժանում էր, բայց ես այն վաղ անվտանգության աշխատակից չեմ ունեցել, Նարեկ ջան, եւ կրկնում եմ, վաղը մյուս օրը, երբ որ ես անվտանգության աշխատակից չեմ ունենալու, այն մարդիկ, այն յա, բարև քեզ, իհարկե, ինչի՞ պետք է դուրս չգա, այն մարդիկ, ովքեր հիմա ինձ դրա մասին, այո, այն երկրում, որը որ ես այսօր փորձում եմ իմ համաքաղաքացիների հետ կառուցեմ, այո, կունենամ, եւ այն մարդիկ, ովքեր հիմա հոխորտում են, ասում են, դե դու անվտանգության աշխատակիցներ ես, այո, ունեմ ու պետք է ունենամ, որտեվ դա օրենքով ինձ հասնում է, բայց երբ որ չունենամ, իրանք ավելի շատ բան ունեն անհանգստանալու, քան ես։ Շնորհակալություն։ Ես չեմ կարող փաստորեն էլ։